Ապրիլյան պատերազմը սիրխանությունները շատ դեպքերում համարում են, որ մեր հաղթանակը չի եղել, այլ պարտությունն է եղել, որտեվ այնտեղ որոշակի տարածքային կորուստ ենք ունեցել, զոհեր ենք ունեցել, եւ ստեղության ուզում են երևի նստեմացնել ապրիլյան պատերազմի այդ քառորյա ելքը, որ այդպես ավարտվեց։ Տեսեք, ես չէի ուզի համեմատություններ անել, որովհետեւ յուրաքանչյուր մարտական գործողություն իր առանձնահատկություններն ունի։ Բայց այն ամենայնիվ մենք կարող ենք ասել, որ ապրիլյան պատերազմը ձախողել է հակառակորդի խորը ռազմավարական եւ նաեւ մարտավարական նպատակները, իրենց ուզածին չեն հասել։ 44-օրյա պատերազմի ընթացքում Արցախի պաշտպանության բանակը մեծամասնությամբ կարելի է ասել իր արժե դրված խնդիրը կատարել է, մխրճումը եղել է աչք թևում, իսկ աչք թևի պատասխանատուն դա երկու զորամիավորումների, Արցախի պաշտպանության բանակի եւ մնացած հայկական զորամիավորումների համագործակցության շրջանակներում պետք է իրականացվեր։ Դրա պատասխանատուն Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են եւ դրա պատասխանատուն Գերագույն հրամանատարն է։ 44-օրյա պատերազմը կարող ենք ասել, որ ապրիլյանից կամ դասը չխաղելու հետևանքեր, կամ հակառակը ապրիլյանը որոշակիորեն այսպես դրդեց, որ Ալիևը նորից ամրապնդի իր դիրքերը, նորից ուժեղանա եւ արդեն դիմի ավելի լուրջ էսկալացիայի։ Կարճ ասելու լինեմ, ապրիլյան պատերազմից հետո դասեր քաղվել է, որովհետեւ անց է կացվել պաշտպանական ռազմավարական վերանայման ճշգրտում և զինված ուժերի զարգացման և առաջի գծի կահավորման և սպառազինության ռազմական տեխնիկայի ծրագրի իրականացման շրջանակներում։ Այլ բան է, թե 44-օրյա պատերազմից առաջ ինչ է արել այսօրվա իշխանությունը, առաջին նպանակցային գործընթացը շարունակելու, երկրորդը զինված ուժերի զարգացումն ապահովելու։ Իրենք կարելի ասել ոչինչ չեն արել, իրենք ուղղակի քայքայել են այն ամբողջ ներուժը, որ բանակցային գործընթացում կար նախկինում, եւ երկիրը մցրել պատերազմի մեջ, կազմականդել են բանակի կառավարման համակարգը, բոլոր այն ծրագրերը, որոնք որ պետք է զարգացնեին բանակը, ուրեմն լուրջ այսպես բացասական ազդեցություն են ունեցել մոբիլիզացիոն համակարգի այն կարևոր կառույցները, որ եղել են հակառակորդի գլխավոր ուղղությամբ, նրանք կրճատվել են, լուրջ թերություններ են ունեցել կարգապահության մեջ, սկսած տեսեք իրենցից, սկսած իրենց արտաքին տեսքից, վերջացրած իրենց գործողություններով ազդել են բանակի նաև կարգապահության վրա։